Ստեփան Զորյանի տուն թանգարանում հանդիպում կին մտավորականների հետ, գովեստի խոսքեր, ասմունք ու երկ կրկին դոնված գեղեցիկ սերին։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից տրամադրվող սննդամթերքն արդեն բաշխվում է Ստեփան Ավանի գյուղական համայնքներում։ Գուգարաստեմի առաջնորդը պահոց շրջանում այցելել է Մեծավան համայնք, մատուցել արևակալի ժամերգություն, հոգևոր առաջնորդի մեկնաբանությունները պահքի կարևորության և կնոջ դերի մասին։ Վանաձորի Կոմիտասի անվան արվեստի դպրոցում գարնանային ցուցահանդես է կազմակերպվել, ներկայացվել է 12 ուսաների մոտ 3 տասնյակ աշխատանք։ Մարզում Սամբոմ Շամարտը ներկայացնող իգական սերի ամենաուժեղ ներկայացուցիչը ֆինանսական դժվարություններ ունի աշխարհի առաջնությանը մեկնելու համար, օգնության կանչը մարզաշխարհից։ Օրվա շնորհավորանքը Մեծ Պարնի համայնքի ղեկավարից օրվա 9-ը սրտաբան Ռուզաննա Մարուկյան։ Մոլորակի հավելվածում կանանց միամսյակը շարունակվում է։ Ֆորտունա մարզայինի եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Ստեփան Զորյանի տուն թանգարանում հանդիպում է տեղի ունեցել կին մտավորականների հետ, քննարկման թեման եղել է կինը արվեստում ու հասարակության մեջ իր դերով։ Գովեստի խոսքեր, ասմունք ու երգ կրկին ծնվել են գեղեցիկ սեռին։ Թողարկման առաջին տեսանյութում։ Վանաձորում կանանց միամսյակի նվիրված միջոցառումները շարունակվում են։ Ստեփան Զորյանի տուն թանգարանում հյուրընկալվել էին կին մտավորականներ, երգչուհիներ, դերասանուհիներ և բազմազավակ մայրեր։ Միջոցառումը կրում էր Նենա Խորագիրը, որով փորձում էին կրկին ներկայացնել հայ կնոջ կերպարը։ Մեր քաղաքի ստեղծագործ մտքից մի փոքրիկ մաս բերել էինք մեր տուն, մեր տան մեջ փառավորում էինք այդ ծնողներին, այդ հայ մայրերին, որոնք այսօր դժվարին ժամանակներում կարողանում են երեխաներ ծնել։ Միջոցառման ընթացքում ներկաները կամ ասմունքում էին կամ երգում, ոմանք էլ միմյանց ուղղակի շնորհավորում էին միամսյակի կապակցությամբ։ Սակայն հլու հարս է մնում մայրսերի, ծայրը ծայրին բերում, ներում, լույս է դառնում ամենավելի։ Նա չի հոգնում կյանքում երբեք, ոչ մի անգամ նա չի հոգնել, իր հոգնելու ծամաչում է, երբ փորձում ենք նրան հոգնել։ Ձերացել է մայր սակեն, ճամփատը վեք ձեր մայրիկիս, զգուշ դուք էլ էի վարորդներ, մայր է անցնում երկփողոցով, որդիների ու ձեր որդոց համար դարձած միայն բարության ձով։ Հյուրընկալվել էր նաև հայրենական մեծ պատերազմի ժամանակ գերեվարված Անգելինա Սարապյանը։ Վերջինս պատմեց պատերազմի տարիներից, իսկ հետո ներկայացրեց 70 տարի անց Գերմանիա կատարած իր այցի մանրամասները։ Ուրեմն 70 տարի հետո ինձ տարել են Գերմանիա ու գնացել եմ տեսել այն տունը, որտեղ ես փոքր ժամանակ գերի մեջել, աշխատել եմ և այլն։ Ուրեմն ես կորցրել էի այդտեղի մանկությունը, այսինքն մանկություն չեմ տեսել։ Ինչ մանկություն, եթե դու գերի ես ընդեղ, էլ մանկությունը որտեղ մնաց։ Ուզում եմ ասեմ, հիմա ուրիշ էր Գերմանիան։ Իսկ ահաբազմազավակ մայրերը նշում են, որ իրենց այսպիսի միջոցառումները կտրում են առօրյա հոգսերից։ Մեզ օգնում են, որ մենք մի փոքր առօրյա հոգսերից դուրս գանք, հասկանանք, ինչ բան է նաև մայր լինելը, ինչ բան է ուրախանալը, ու ամեն դեպքում ինձ թվում է բոլոր մայրերին էլ պետք է իրենց հոգսերից դուրս գալ։ Իմ խաղաղ կեսօրն է հիմա, մեղմալույս և տխուր և անուշ, քեզ երբեք սիրտս չի մոռանա։ Պաշամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Տարիներ, տարիներ կսահեն, կմեռնեն երազները բոլոր։ Շարունակում ենք թողարկումը։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից տրամադրվող սննդամթերքն արդեն բաշխվում է Ստեփան Ավանի գյուղական համայնքներում։ Ամրակից, Հովնանածոր, Յաղդան և Կողես համայնքներում բաշխման ընթացքի մասին մանրամասներ կներկայացնի Սարգիս Գոքորյանը։ Այսպիսով Տաշիրի տարածաշրջանի բոլոր համայնքներում ամբողջությամբ ավարտված է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից հատկացվող սննդամթերքի բաշխումը։ Տաշիրում սննդամթերք են ստացել անապահովության համապատասխան բալ ունեցողները և բոլոր նրանք, ովքեր դիմել են օգնության համար։ Գյուղական համայնքներում օգնությունը բաշխվել է բոլոր բնակիչներին։ Ազգային ժողովի պատգամավորի գրասենյակից սա պայմանավորում է նրանով, որ գյուղական բնակավայրերում խնդիրները ավելի շատ են, հատկապես աշխատանքի բացակայությունը ուստի Կարապետյանի որոշմամբ
սննդամթերք հատկացվել է բոլորին։ Այս ընթացքում նախադպրոցական ուսումնական բոլոր հաստատությունները ևս ստացել են սննդամթերք, սա էլ որպեսի փոքրիկները հավելյալ սնունդ ստանան։ 32-րդ ընտրատարածքում գտնվող քաղաքային համայնքներից Ստեփանավանում ևս գործընթացն ամբողջությամբ ավարտված է։ Այսօր արդեն սննդամթերքի բաշխումը մեկնարկել է Ստեփանավանի տարածաշրջանի գյուղական համայնքներում։ 38 տոննա մակարոն բաժանվեց տաշիրում, այսօր սկսվել է Ստեփանավանի տարածաշրջանը, քաղաքը վերջացրել ենք արդեն, մոտավոր հաշվարկներով մոտարապես հայտկանել, մոտ 30 տոննայից ավելել Ստեփանավանի գյուղերում է բաժանվելու, շուտով կգան մանգապարտեզի համար, մանգապարտեզային հատուկ մենք սննդամթերք ենք բերում մեր երեխաներին, մի քիչ ավելի բազմատեսակ ու բարձրակարգ սննդ տալու համար, այնպես որ երևի դեռ մի ամիս մենք կվերջացնենք և Ստեփանավանի գյուղերը և Թումանյանի տարածաշրջանում 9 համայնքներ ունենք, այնպես որ աշխատում ենք այնպես անել, որպեսզի այն մարդը, որ այս օգնության կարիք ունի, այդ օգնությունը ստանա։ Այսպիսով այսօր սննդամթերք է բաշխվել Գարգար և Պուշկինո համայնքների բնակիչներին, իսկ մարտի 11-ին սննդամթերք կհատկացվի Ամրակից, Յաղդան, Հովնանաձոր և Կողես համայնքների բնակիչներին։ Այլ համայնքներում սննդամթերքի բաշխման օրերի մասին Ֆորտունան լրացուցիչ կտեղեկացնի։ Բոլորին աջակցում են, ժողովրդին դրության մեջ են մտնում ու տալիս են, պարավներին կեղա տալիս։ Սարգիս Գոքորյան, Արայն Ավակյան, Մոլորակ։ Գուգարաստեմի առաջնորդը պահոց շրջանում այցելել է Մեծավան համայնք մատուցել արևակալի ժամերգություն։ Հոգևոր առաջնորդի հաջորդ հանգրվանը եղել է Տաշիրի տարածաշրջանում, որտեղ խոսվել է պահքի կարևորության և կնոջ դերի մասին։ Գուգարաստեմի տրամադրած տեսանյութը։ Մեծ պահքի ժամանակահատված նրանանում է իր առատ աղոթական կենթաղավարությամբ և ինքնաքննումի յուրահատկությամբ։ Այդ ընթացքում եկեղեցու բեմերից մեզ է մատուցում Սուրբ Ավետարանի համապատասխանորակներն ու պատումները, մեր փրկչի պատգամները, որն էլ փոխանցում է հոգևորականների կողմից։ Այս առաքելությամբ է, որ Գուգարաստեմի առաջնորդ գերաշնորհ տեսևու արքեպիսկոպոս Չուլջանը մեծ պահքի ընթացքում շրջագայում է թեմի համայնքներում և ընդհանրական աղոթքի կանգնում իր համայնքի զավակների հետ և ավետարանական սրբազան պատգամները հասցնում իր ժողովրդին։ Ինչ ասում ավետարանի մեջ, ասում է Աստծու չեր վախենում, մարդկանցից էլ չեր ամաչում։ Ճիշտ այնպես, ինչպես մեր օրերում ևս կան այդպիսի դատավորներ։ Եվ պարավկինը, այրիկինը, ում իր ամուկները ոտնահարվել են, անընդհատ գնում է դուրը թայելու, դադավոր ասում է, ի վերջո իմ դադն էլ տես, դադավորը չէր ուզում այրի կնոջ դադը տեսնել, դադավորը անիրավ էր, որտեղ շահ էր փնտրում, որ ինքը մի բան իր գրպանը դնի, սակայն այդ տադիկը շարունակ դադարանի դուրն էր խփում և աղոթում, իր աղոթներով ռմբահանում են անիրավ դադավորին։ Ուրեմ գիտեք աղոտքի զորություն որքան մեծ է, որ ասում եմ միասնական աղոտքի, պատկերացնում եք ձեր գյուղի քանի քանիսները հիմա հարուներով քնած են և չեն եկել այսօր աղոթելու, իսկ եթե գային բոլորս մեկ լինեինք, արդար ու բարի աղոտներ հնչեցնեինք դեպի երկինք, դեպի Աստված ու ռմբահարեինք Աստծո դռները, չեք կարծում, որ Աստված իր դուրը պիտի բացեր և ընդուներ մեզ ու լսեր մեր ձայնը։ Ժողովուրդը իզուր չէ, որ ասում է, ինչ աչքով որ դու ասում ես նայում, նույն աչքով էլ Աստված քեզ է նայում։ Երբ որ դու քո պարտականությունդ, ով մարդ Աստուծո, չես կատարում, բա ինչ ես ուզում, որ Աստված երկինքից քեզ տա։ Երգինքից մշտապես Աստծու օրհնությունն է տեղում, սակայն երգի վրա է մարդը պատրաստ լինի այդ օրհնությունը ընդունելու և չդառնալ անառակ զավակ, անիրավ տնտես, անիրավ դատավոր։ Եվ այդպես այրի կնոջ դադը լսում է, դատավորը անիրավ, և ասում է, ինչ է ձեր կարծիքը, եթե դատավորը անիրավ է,
եւ պարավի խնդրանքներին ի վերջո ասում է վերջապես այս պարավի դադը լուծեմ ու վերջանա։ Սիրտս ես էլ հանգստանամ, ինքն էլ հանգստանա։ Եթե դադավոր այսպես ասում, մեր Տերը, մեր Աստված, բա մենք որ անընդհատ աղոթենք, չեք կարծում որ պիտի լսի մեր ձայնը եւ մեր խնդրանքներին անսա ու մեր խնդրանքներին ի պատասխան օրհնի մեզ անշուշտ։ Այդպես էլ դինի, որտեղ հայրը միշտ բարեկութ է, հայրը միշտ ողորմած է, հայրը միշտ ներողամիտ է, ինչպես մեր մայրերն ու հայրերն այդպես, այդպես էլ երնավոր հայրը մշտապես ողորմած է ու կտարած։ Մարտի 8-ին թեմակալ սրբատան առաջնորդն այցելել է Մետավան և ապա Տաշիր համայնքներ, որ ընթերակա և ուխտավոր հոգևորականների հետ միասին կատարվեց արևակալի ժամերգություն, որի ավարտին էր Սեփու Սրբազանն իր պատգամ ուղղեց ներկահավատացյալներին։ Ուրախությամբ պետք է նշել, որ Տաշիրում իր համայնքի հետ ներկա են նաև համայնքապետն ու եկեղեցու խաչքավոր և մի քանի այլ պաշտոնյաներ։ Պատեհ համարելով Սրբազան առաջնորդը իմաստնավորի շնորհավորեց ներկա մայրերին ու քույրերին կանանց միջազգային օրվա արդիվ, կարևորելով հայ կնոջ բացառիկ կոչումը հայ եկեղեցու և հայ կյանքի զորացման մեջ։ Մեր մայրերի առջև որքան պատասխանատվություն, հատկապես ընտանիքի ամբողջականությունը պահելու, օջախի կրակը վառ պահելու, զավակներ կրթելու, դասի արագելու, ազգային սրբություններն ու ավանդությունները պահելու առումով և զավակները ճիշտ դաստիարակելու առումով, որքան լուրջ պատասխանատվություն կա։ Եվ մեզանից ով է այն մարդը, որ իր մայրիկին, իր քրոջը, իր դստերը չի սիրում այնպես, ինչպես հարգում է, չի կարող լինել այդպիսի մեկը։ Անգախ տարիքից, անգախ ձեռքից, մենք յուրաքանչյուրս խոնարհվում են մեր մայրիկների առջև, քանզի գիտենք, թե ինչպիսի դառնությամբ, դժվարությամբ, ծանրաբեռնված աշխատանքով մեզ սնել, կերագրել ու հասցնել են մինչև այստեղ։ Եթե ինչքան ակնկալիք ունի հասարակությունը նրանցից, կնոջ Տերն ու նշանակության մասին նոր չէ, որ պիտի խոսենք մենք, այլ մշտապես ենք խոսում ու մշտապես կարևորում ենք նրանց գոյությունը, նրանց ներկայությունը մեզ յուրաքանչյուրիս ուղեցույց է և զսպաշաբի։ Մենք ինձ տեսնելուց նախ և առաջ պատկառանք են ուզում, հարգանք նրա անձի նկատմամբ, այդ տեսակի նկատմամբ, որ գիտենք, թե մեր մայրերն ու քույրերը ինչպիսի պատվարժան անձնավորությունները, հարգանքի արժանի ինչպիսի մեծությունները, խոնարհումի արժանի ինչպիսի անձինք են, և անփոխարինի նրանց դերը ընտանիքում, կինը ընտանիքի պատիվն է, կինը ընտանիքի սրբությունն է, կինը ընտանիքի մայան է, այսինքն թթխմոր զավակներին, ամուսնուն, քով-քովի բերով, ով ինքն է, որ ամուսնու պատիվն է պատիվ։ Եթե ամուսինը պատերն է, տանիքն է, ուրեմն կինը վարվող կրաղ ընտանիք։ Եվ մենք խոնարհվում ենք նրանց առջև, և կնոջ կերպարը ավելի ամբողջանում է, և կնիքը դնում է, երբ անձը անհատը քրիստոնյան հիշում է մայրամ աստվածածնում, ով ծնեց աստծովորդում, ով կատարյալ կանանց միջից ընդրյալ կատարյալ անձնավորություն էր, որ մեղչ գործեց երբեք, այլ ապրեց անառակ մաքուր կյանքով, և օրինակ հանդիսացավ շատ-շատ կանանց երդասարդ աղջիկներին։ Եվ կնոջ կերպարը Սուրբ Մայրամ աստվածածնով ամբողջանում է, որպես սրբություն սրբոց։ Եվ մենք այսիս պատճառով Սուրբ Մայրամ աստվածածնի միջից տեսնում ենք մեր մայրերին ու քույրերին, նրա կերպարի միջից մենք ուզում ենք կրթել դասիրագել ապագա մայրերին, երդասարդ օրիորդներին, որ նմանվեն Սուրբ Մայրամ աստվածածնին։
դիվան գուգարած թեմի։ Վանաձորի Կոմիտասի անվան արվեստի դպրոցում գարնանային ցուցահանդես է կազմակերպվել, որի ընթացքում ներկայացվել է արվեստի դպրոցի 12-ուսաների մոտ 3 տասնյակ աշխատանք։ Կանանց մեկամցյակին նվիրված հերթական միջոցառմանը մասնակցել է նաև Անի Հարությունյանը։ Կոմիտասի անվան արվեստի դպրոցում տրամադրությունը տոնական է փոքրիկների ձեռքով ստեղծված գարնանային նկարները մեկամսյակի շրջանակներում թերևս լավագույն նվերներն են միջոցառման հյուրերի, մայրիկների և աղջիկների համար։ Երկու ամսվա պատմություն ունեցող նկարչական խմբակը ունենալով նաև ձախ ձեռքով նկարող սաներ գարնանային գեղեցիկ տոնի շրջանակներում ոչ պակաս գեղեցիկ ցուցահանդես էր կազմակերպել։ Կարճ ժամանակահատվածում երկու ամսվա ընթացքում մեր երեխաները բավական ճկուն, ճարպիկ, ես տեսնում ենք, կարողացան ընտելանալ մեր ուսմունքին, հա, և այսօր որպես սկիզբ, որպես նորամուտ որոշեցին կանանց նվիրենք մեր ցուցադրությունը, մեր բալիկների ցուցադրությունը կանանց և աղջիկների տոնին։ 30 աշխատանքներն արված են 12 սաների կողմից և ապագայում անելիքներ դեռ շատ ունենք։ Սաների թիվը այսօր աճում է, հավելեց նկարչական խմբակի ղեկավար Սենիկ Մանուկյանը։ Գարնանային և մայրության թեմաներ օգտվելով առիթից ուզում եմ շնորհավորել այս գեղեցիկ տոնի կապակցությամբ բոլոր մայրերին, քույրերին, ցանկանալով նրանց առողջություն, հաջողություն։ Շնորհավորում եմ ես նույնում եմ մայրիկից այս նկարը։ Շնորհավորում եմ մարտի 8-ի կապակցությամբ և ցանկանում եմ բարի բաներ։ Միջոցառմանը հնչեցին Կոմիտասի անվան արվեստի դպրոցի երաժշտական խմբակի սաների կատարումները։ Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այժմ իմ գործընկեր Վաչե Մատինյանը ճգնաժամային կառավարման կենտրոնի տվյալներ կհաղորդի օրվա արտակարգ դեպքերի մասին։ 911-ի օրագիրը հաջորդիվ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Այսօր մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Աստղիկ Գորգմազյանի հետ։ Կներկասնենք մարզում ինչ դեպքեր են գրանցվել։ Հերթապահության ընթացքում ստացվել է մոտ 115 հեռախոսազանգ, բացի տեղեկատվական և խորհրդատվական բնույթ կրող հեռախոսազանգերից գրանցվել է հրդեհի 6 դեպք, 2 հրդեհի դեպքը գրանցվել է մարտի 9-ին, երեկոյան ժամը 7-ի սահմաններում հրդեհը բռնկվել Լերմոնտովո համայնքում, այրվել է պահեստավորված 15 տոննա անասնակերից 3 տոննա անասնակերը, մյուս հրդեհը գրանցվել է Վանաձոր քաղաքում, այրվել է կենցաղային աղբ և 4 խոտածածկույթ։ Այսօր կեսօրից հետո գրանցվել է 4 հրդեհի դեպք, մեկը գրանցվել է Տաշիր քաղաքում, թիվ 2 մանկապարտեզի մոտակայքում այրվել է մոտ 1800 քառակուսի մետր 4 խոտածածկույթ։ Մյուս հրդեհը գրանցվել է Սպիտակ քաղաքում, Սպիտակ Գյումրի ավտոճանապարհի 4-րդ կիլոմետրում, քաղաքացին իր այգում իրականացրել է վերահսկվող այրում։ Հրդեհի մյուս 2 դեպքերը այս պահի դրությամբ գտնվում են ընթացքի մեջ, մեկ դեպքը կրկին գտնվում է Տաշիր քաղաքում, այրվում է պահեստավորված անասնակեր, իսկ մյուս դեպքը վերաբերում է Փամբակ գյուղի Բնձոր կոչվող հանդամասին, այնտեղ կրկին այրվում է խոտածածկույթ, հնարավոր է նաև բուսածածկույթ։ Դեպքի վայրը նաև Լոռու մարզային փրկարարական վարչության օպերատիվ խումբը, Լոռու մարզային փրկարարական վարչության պետ պարոն Անտոնյանի գլխավորությամբ։ Հրշեջ բշկարների և անտարտնտեսության աշխատակիցների կողմից իրականացվում են հրդեհաշիջման աշխատանքներ։ Շնորհակալություն, իսկ առաջկայում մարզում ինչպիսի եղանակ է լինելու։ Ինչ վերաբերում է օթերութաբանական տվյալներին, նշեմ, որ սպասվում է եղանակի փոփոխություն, սպասվում են տեղումներ կարճատև անձրևի տեսքով։ Շնորհակալություն, հիշեցնեմ իմ զրուցակիցներ Աստղիկ Գորգմազյանը, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Կանանց տոների շրջանակներում չեն կարող չանդրադառնալ նաև գեղեցիկ սեռի խնդիրներին։ Մարզում Սամբոյում շամարտը ներկայացնող իգական սեռի ամենաուժեղ ներկայացուցիչը ֆինանսական դժվարություններ ունի։ Աշխարհի առաջնությանը մասնակցելու համար նրան գումար է անհրաժեշտ։ Խնդրին ծանոթացել է իմ գործընկերը։ Անիտեր Հարությունյանը Սամբո մարզաձևով զբաղվում է արդեն 5 տարի։ Այս ընթացքում մեծ ձեռբերումների է հասել։ Դարձել է քաղաքի մարզի հանրապետության չեմպիոն։ Անգամ տղաների հետ մենամարտում կարողացել է հաղթանակ տանել։ Մասնակցել է
մի շարք մրցումների մրցաշարերի, առաջնությունների մրցանակակիր և նշեմ, որ բոլոր իրեն մենամարտերը նա անց է կացրել բացարձակ առավելությամբ բոլորի հանդեպ։ Լոր մարզում սամբո մարզաձևով զբաղվող միակ աղջիկը վերջերս նվաճեց Հայաստանի չեմպիոնի կոչումը և ընդգրկվեց ազգային հավաքականում։ Նա մյուս մարզիկների հետ ապրիլին պետք է Հայաստանը ներկայացնի Եվրոպայի առաջնությունում, սակայն վերջինիս Եվրոպա մեկնելը ֆինանսական խնդիր է առաջացել։ Մեկնելու համար անհրաժեշտ է 1200 եվրոյին համարժեք դրամ, սակայն գումարի բացակայության պատճառով մարզուհին չի կարող մասնակցել առաջնությանը։ Մարտին գրավեց առաջին Հայաստանի Հանրապետությունը, առաջին տեղը, որը պատրաստվում է գնա Եվրոպա մասնակցելու Ֆրանսիայի Տուլուզ քաղաքում, բայց ինձ գումարային խնդիրներ ածակում, որպես ֆեդերացիան մեր չի կարողանում հովանավորել բոլոր մարզիկներին, որոնք գրավել են առաջ տեղը, դրա համար ոնց որ այդ բոլոր ծախսերը քաշում են ծնողները։ Անին մարզվում է Վանաձորի Հայաստան մարզապալատում, նրա մարզիչները վաստակավոր մարզիչ, սպորտի վարպետ Անատոլի Ավետիսյանն ու Ռոբերտ Ավետիսյանն են։ Վերջիններս օգնության խնդրանքով դիմել են Վանաձորի քաղաքապետին և Լոռու մարզպետին։ Մեզ աջակցել են քաղաքապետարանից քաղաքապետը, մեր Սամվել Դարփինյանը։ Մենք դիմել ենք մարզպետարան, որպեսզի մեզ աջակցեն, և այնտեղ գումարի կես մասը հավաքվել է, տոմսը վերցրել ենք, մնում է 600 եվրոյին համարժեք դրամ։ Մարզապալատից ևս մեկ մարզիկ է ընդգրկված ազգային հավաքականում, Հայաստանը Եվրոպայի առաջնություն ներկայացնելու համար նա նույնպես անհրաժեշտ է օգնություն։ Մենակ անի նկատի չունեմ, մեր մոտ մարզում է նաև Արտուր Մանուկյանը, որը ելի գրավել է 40 կիլոգրամ քաշում պատանիների մրցաշարում, որը գրավել է առաջի տեղը, ինքն էլ պիտի Եվրոպա ուղարկվի, ոնց որ գումարային խնդիրներ այլի ցակում։ Երիտասարդ մարզիկներին Եվրոպայի առաջնություն մեկնելու համար աջակցել ցանկացողները կարող են գումար փոխանցել նշված հաշվե համարներին։ Վաշամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա շնորհավորանքը Մեծ Պարնի համայնքի ղեկավարից օրվա գինը սրտաբան Ռուզաննա Մարուկյան։ Մոլորակի հավելվածում կանանց միամսյակը շարունակվում է։ Սիրելի կանայք եւ աղջիկներ, ջերմորեն շնորհավորում եմ կանանց տոների կապակցությամբ։ Շնորհավորանքի ու բարեմաղթանքի ջերմ խոսքեր եմ հղում հատկապես Մեծ Պարնի համայնքում բնակվող աղջիկներին, կանանց ու տատիկներին։ Անգնահատելի է ձեր դերն ու նշանակությունը ինչպես մեր օջախներում, այնպես էլ ողջ համայնքի զարգացման ու առաջընթացի գործում։ Մաղթում եմ ձեզ ընտանեկան ջերմություն ու երջանկություն, բազում հաջողություններ, սեր ու ջերմություն։ Միշտ եղեք մեր կողքին ու շարունակեք աջակցել մեզ մեր բոլոր բարի գործերի կատարման ընթացքում։ Շարունակեք հայեցի դաստիարակել մեր սերունդներին ու պատվով կրել այդքան կարևոր հայ կնոջ կոչումը։ Դուրս գալով մեր սիրելի համայնքի սահմաններից շնորհավորում եմ նաև բոլոր հայ կանանց ու աղջիկներին։ Ցանկանում եմ, որ հայքին ապրի իրեն արժանի բարեկեցիկ կյանքով, շրջապատված լինի ջերմությամբ ու միայն զարթոնքով։ Եվս մեկ անգամ շնորհավոր կանանց միամսյակ, միշտ եղեք սիրված ու գնահատված։ Մեծ Պարնի համայնքի ղեկավար Գագիկ Պալյան։ Ինչպես կարնան մի կրչում, քեզ համար է երկը նրա, սալում ծորում միշտ հնչում։ Սրտաբանության ծառը արդեն 32 տարի Ստեփանավանցի Ռուզաննա Մարիկյանի կարճ բնութագիրն է, ասում է կյանքը չի պատկերացնում առանց իր սիրելի աշխատանքի։ Սրտաբանի մասնագիտությունը Ռուզաննա Մարիկյանին սկսել է գրավել, երբ այն ժամանակ պատանի Ռուզաննային դասախոսն ասել է, որ աղջիկը կարող է լավ սրտաբան դառնալ։ Այսպիսով դասախոսը կարծես ճանապարհ է ցույց տվել, որի համար կինն անշուշտ հիմա շնորհակալ է։ Այսօր արդեն նրա ձեռքբերումները շատ են և դրանցից գլխավորը ինչ խոսք սիրված մասնագետ լինելու փաստն է, որը ավելի ու ավելի է մղում պատասխանատվությամբ աշխատելու։ Այն մարդկանց համար, հանուն որոնց Մարիկյանը չի լեկել Ստեփանավանը, չհրապուրվելով բազմաթիվ առաջարկներով, ու անգամ այն ժամանակ, երբ բժշկուհուն այցելելու պատճառը նրան շնորհավորելն էր, կինը շրջանցելով այդքան հարուստ կենսագրությունը, խորհուրդներ է տալիս, որոնք կօգնեն առողջ սիրտ ունենալ։ Խորհուրդ կտայ չծխել, առողջ սննդակարգին հետևել, առողջ ապրելակերպին, շատ շարժման մեջ լինել։ Եվ ավենակարևորը եւ մարդկային առումով երևի թե քիչ մեկը մյուսին նեղացնեն, սրտերը վիրավորեն, որ համ իրենք լավ լինեն, համ դիմացի մարդը գոնե չվիրավորվի եւ սիրտը ավելի շատ չհիվանդացնի, հասկանում եմ։
Այդքան պատասխանատու աշխատանք կատարել ու միևնույն ժամանակ մնալ գեղեցիկ ու կանացի, լինել սիրված կին, հոգատար մայր ու անգամ աշխատավայրում սրտի կանգ տեսնելուց հետո լինել այնքան ուժեղ, որ ապրումները չփոխանցվեն շրջապատի մարդկանց, եւ վերջապես մշտապես վերլուծել մարդկային կորուստները եւ ուրախանալ նրանով, որ շնորհիվ հմուտ աշխատանքի բազմաթիվ կյանքեր են փրկվել ու դեռ կփրկվեն։ Հայ կնոջ ողջեզությունն իր մեջ ամփոփող Ռուզաննա Մարիկյանի ներկայությունը կարծես վստահություն է նշնչում։ Հարց է առաջանում. Ինչից է գալիս այդ հանգստությունը։ Հետո որպես պատասխան հոգատարության ու փորձառության մի նոր ալիք է գալիս, ու հասկանում ես, որ այստեղ կա Աստծո նախախնամությունը։ Փաստորեն դասախոսի շուրթերով Աստված է խոսել։ Աշխատել եմ, որ մարդիկ գոհ մնան, առանց այդ էլ հիվանդ սրտերը, հիվանդ սրտերի Տեր, տերերը, մարդիկ, երեխաները, ամուսինները, աշխատել են, որ գող լինեն ինձնից, թե հիմա դա ինչքանով է հաջողվել արդեն։ Այս ամենի հետ մեկտեղ սրտաբանի հարկի տակ չես կարող չզգալ նրա անհանգստությունը ևս։ Մի պահ անգամ թվում է, թե ինչ-որ բան է պատահել, հետո հասկանում ես, այո, պատահել է, բժշկուհին ավելի շատ իր հիվանդների մասին է մտածում ու անհանգստանում, ուր էլ որ լինի։ Ինչպես ինքն է ասում, ամեն րոպե կարող է զանգ հնչել ու որտեղ էլ լինի կինը, պետք է շտապի նոր կյանք փրկելու։ Ես իմ սիրտը քեզ եմ տալիս, նրա սերն ես առաջին, ուսացնում եմ մութ գիշերը, ատուհանի տարաջին, նրան սիրիր ջերմ գուրգուրիր, ես թևերը չպշտես, ես իմ սիրտը քեզ եմ տալիս, բայց չդնես դու բանդակ, ուր էլ գնա քեզ կմնա ավատարիմ երկրի տակ։ Հիմա կանանց միամսյակի մասին, նախ գեղեցիկ սեռին ուղված Մարիկյանի շնորհավորանքը։ Ես շնորհավորում եմ բոլոր կանանց, Հայաստանի բոլոր կանանց, հատկապես մեր Լոռու մարզի կանանց, իմ կոլեգաներին, իմ քաղաքի բոլոր կանանց, մարտի 8-ի արդիվ եւ ընդհանրապես այս միամսյակի արդիվ, եւ ցանկանում եմ բոլորին երջանկություն, առողջություն եւ ընտանեկան բազում հաջողություններ։ Հետո արդեն Դիանա Մարտիրոսյանն է շնորհավորում բժշկուհուն, նշում, որ Տրոյա կրեդոյի նախաձեռնությունն է աջակցությամբ Ֆորտունահեռուստա ընկերության և Մարսպետարանի, ու առաջարկում խաղարկել նվերը։ Արդյունքում Ռուզաննա Մարիկյանին բաժին է հասնում Վանաձորի Վարդանանց 116 կոտորակ 1 հասցեում գործող Կահույքի սրահի կողմից տրամադրված 20,000 դրամ արժողությամբ կտրոնը։ Կինն ուրախությամբ ընդունում է նվերը և նշում, որ անակնկալը ուրախալի էր, իսկ լավագույն նվերը նրա համար մշտապես եղել է և մնում է։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի երրորդ օրը, առջևում է ևս 27 օր ու նույնքան անակնկալ։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր Crystal Pharmadent-ը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր, բարձրակարգ սպասարկում, ցածր գներով, ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Միրավելեկան մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չխորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Ստուդիայում կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Միրավելեկան, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Դե ինչ, այսքանն էինք նախատեսել այս թողարկման համար։ Մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։